Բարև իմ սիրելի ժողովուրդ ջան։ Ինչպես ես ձեզ ասել եմ, խաղալ էր մենք արդեն FLEXITI։ Ու ես որ ասեցի, ուրեմն կանեմ, ասել եմ հիմնական վիդեոներ Flexity channel-ում։ Ինչ ասեմ, անցանք մենք խաղալ, չնայած սպասեք, ցույց տամ ինչ կա, ինչ չկա։ Նախ առաջին հեսա։ Այս ավտոները երկու թազային ավելացրեմ։ Էս էլ է լավ ավտո։ Կամ կուզեմ даже ես էս էլ առնեմ։ Բայց տենանք Bugatti-ները ինչքան են։ Բայց չէ, լավ Bugatti չէ։ Bugatti չէ։ Նրանք ինչ ավտո ենք, ինչ ավտո եմ ես ուզենալու որ առնեմ, որ այդքան փող աշխատենք։ Որն է լավ ավտո։ Գելիկը։ Գելիկը լավն է, հեսա։ 5 միլիոնով էսի կհավաքենք սկզբնական։ Դեմ կանք միլիոն հավաքենք, էսի առնենք։ Ուստը մի հատ էլ լավ բան են ավելացել։ Լավ, հələ սա ավտոն ցույց եմ տվել։ Ասենց բաներ կան։ Մոտորից էլ այսքան մոտո կա, մի քիչ ճիշտ է, քիչ է, նավերից էլ այսքան։ Սամոլյոտները մի քիչ վատն են, այ բայց շորերը, նայեք հələ։ Ինչ շորեր կան, ինչ հրաշքներ են։ Օրինակի համար, ասես։ Օրինակի համար էսի նայեք հələ։ Սենք երկուսն էլ հրաշք են։ Որ այդքան ես, այդքան ոսկի ունեմ, էսի եմ առնելու։ Այսքան սկին կա։ Սկիններից հələ հարադառնանք, բայց զենքերից էլ հեսա։ Այդքան։ Բայց ինձ թվում է հələ որ այսքան է հետաքրքրում։ Ես ունեմ, ասենք, 3 հատիկ ավտո։ Սա ավելացնում նույն բան, որ դու կարող ես քո բիզնեսը դնել, բայց դե շատ թանկ է, 1 միլիոն է։ Սա եթե այս 1 միլիոնը արագ հավաքեմ, կուսումնասիրեմ այս խաղը, ես լիքը այս խաղից տեղեկություններ գիտեմ, բայց դե կուսումնասիրեմ, կդնեմ արժե բիզնեսը դնում, թե չէ։ Որ սա տներն էլ, էս տունն է, բայց էս երկուսը, էս սեկրետովերը հաշվի մի առեք, էդի չեմ կարա, ոչ էլ էսի, ոչ էլ էսի։ Բայց մտնում ենք առնելու տեղը, այ էսի կա ինչ որ մենք տեսել ենք։ Հեսա։ Սենց էլ կա։ Սենց էլ կա։ Բայց իմ տեսածներից է ամենալավը էս է։ Ասեք, էս է։ Նայեք հələ, հրաշք։ Հələ գարաժը նայեք, է։ Եթե այս խաղը մի քանի հոգով խաղանք, այս շատ է դզելու։ Սա էլ իմ երեք ավտոները։ Իմ սկինը, այս էլ իմ բնակարանում։ Այդ ենք խաղանք։ Էս սկինը կարանք հետագայում ունենանք։ Շատ միացնենք։ Ոչ, երթանք հիմա աշխատենք։ Հետագայում ես կարա իմ դեմքը ցույց եմ տալու, ասեմ, իմացեք։ Որտի հետագա չէ, մի, հետ մենք ունենանք արդեն 10, չէ, 10 չէ, 100 բաժանորդ ունենում ենք, ոչ անգամ 100 բաժանորդ ունենում ենք, իմ դեմքը ցույց եմ տալիս։ Ասում եմ, եթե չանեմ, всё, այս խաղը դադարեցնում եմ։ Ես կակազել անգամ քշելով եկամ, ասամ իմ տաքսի քշելու տեղը։ Կասեք, բան լավ գործ է թողածքի այս տաքսին, այդ հարցին կպատասխանեմ։ Իմ ռանգը ամենաբարձր է, դա իմ ռանգը։ Իմ ռանգը ինչքան բարձր կարամ, էդ եմ արեմ։ Այս անից ստանում եմ ես մի 3000։ Իսկ մի հատ էլ կա մոտոյի հետ է կապված, դրանից էլ ստանում եմ մի քանի դոլար, մի քանի։ Գնանք։ Լավ, ուր վրա եմ։ Ես արագ տաքսին կաշխատենք։ Մեքենան որ պիտի աշխատեմ։ Սա ինչ կլեն վեկալ է։ Էս է դե բնականաբար էս ամենաթանկը։ Լավ այն է, որ դու ես ընտրում ինչ կլեն վեկալ ես, ինչ կլեն չվեկալ ես։ Էդ է իրա լավ կողմերը։ Բայց էլ ես էլ իրա վատ կողմեր ունի, առաջին դեմք չունի։ Էս սխալ եմ գնում, հա, շեղվեցի, արա։ Մի դրիֆտով ընկան, ես դարձա։ Արա կտամ քանի ես է։ Մի րոպե։ Վայ, արա։ Մենակ արագ հասնենք էլի։ Մենակ արագ հասնենք։ Մենակ ես այդ եմ։ Սրազ ուղիղ տանում, օքեյ, ալոր։ Իե, նորություններ եմ տենում։ Էսա եթե մի քանի հոգով էլ խաղանք, էսի ահա որ կայֆ են դառնալու։ Դիքս կես էլ եմ բացելու, ասեմ իմացեք։ Կարող է սաղ վիդեոներս ֆլեքսի սիթինի, բայց էսի դուրս չեկավ։ Զատ տուր։ Արա չի տալիս, արա, գոնե ես փողը պիտի աշխատեմ։ Արա։ Չի լինում։ Ահա, լավ, լավ, ինչ ասեմ։ Դինի աշխատել, բայց ոնց։ Արա չի կարող, չի լինում։ Արա ծառի մեջ է մտել։ Դրա համար չի լինում։ Ինչ եմ անելու ես, լավ, պիտի չաշխատեմ։ Կամ քշեցի։ Այ։ Նա ինչ կարող Էս էլ կա, էս էլ է լավը։ Բայց էս կեսը շատ թանկ է, բայց էս ի՞նչ է։ Կարող ես ես կես բաց բան, ոսրա։ Լավ։ Մի հատ կես բացեմ։ Էսի ամեն օր ես կարող եմ էսի էս կեսից ամեն օր ջրի բացեմ, բայց մենակ էսի ներշնի։ Եթե ուրիշ դեռ կանգնում կբացեմ, բայց դե չեմ կարելի։ Հələ պատկերացրեք ինը հատի հավքեմ։ Էս այդ ոսկիները շարեմ։ Ինչ եմ անելու այդ քոնը։ Լավ, ռեկլամ բերեց։